Ամենշաբաթյա գործակալքավարական նիստում քննարկվել են մի շարք հարցեր մայրաքաղաքի կառավարման տարբեր ոլորտների հետ կապված։ Երևանի մաքրության և պատշաճ կերպով աղբահանության մասին Երևանի աղբահանության և սանիտարական մաքրում հիմնարկի տնօրեն Սաշա Կաթվալյանը նշել է, որ նոր տեխնիկայի օգտագործումից հետո կան վարորդների թափուր աշխատատեղեր՝ գիշերային և ցերակային հերթափոխերում։ Պարոն քաղաքապետ, հաշվետու ժամանակահատվածում աղբանության աշխատանքներն իրականացվել են 2 հերթափոխով, ցերեկային հերթափոխի ընթացքում շահագործվել է 40, իսկ գիշերային հերթափոխի ընթացքում 37 տեխնիկա։ Փոստերի մաքրությունը իրականացվել է 17 ջրցան 6 փոշեկուլ մեքենաներով։ Աշխատանքների իրականացման համար շահագործվել է Բելարուս տեսակի 4 և Քաթ տեսակ 2 տրակտորներ։ Մայրաքաղաքի փողոցների մաքրությունը 6-օրյա գրաֆիկով 2 հերթափոխով իրականացրել են 289 սահմանակրման աշխատակից, որը կազմում է 328 գրանցված աշխատակիցների 89%-ը, մնացած 11% աշխատակիցները գտնվում են ժամանակավոր անաշխատակության և արձակորդի մեջ։ Երևան քաղաքի կառավարումը ԵԱԿ-ն փոփոխության է ենթարկվել GIS համակարգի գործարկումից հետո, սակայն այս հարթակում դեռ պետք է իրականացվեն նոր ընդլայնումներ տարբեր ուղղություններով։ Միասնական GIS համակարգում ունենք զարգացման 3 ուղղություններով նախաձեռնություն։ Առաջինը վերաբերում է քաղաքաշինության ոլորտին, մասնավորապես փորձարկվում է 4 կարգի ռիսկայնության օբյեկտների նախագծման թույլտվության հայտինգից ստանալ կառուցվող օբյեկտի 3D մոդելը և այն տեղադրել GIS հարթակում վերլուծություն իրականացնելու նպատակով։ Երկրորդը վերաբերում է քաղաքի նաև գլխավոր հատակագծ և այլ ուղություններով կիրառման համար կանաչ և ջրային գոտիների շերտի ստեղծմանը, գործընթաց արագացնելու նպատակով կետային չափումների փոխարեն դիտարկում ենք դրոնի միջոցով հեռահար զոնդավորում իրականացնել, ինչը լայն հնարավորություններ կստեղծի ստացվող տվյալները նաև այլ ոլորտներում կիրառելու համար։ Եվ երրորդը վերաբերվում է առևտրի և սպասարկման ոլորտին, վարչության հետ մշակված պահանջների հիման վրա GIS հարթակի գործիքակազմով ստեղծել ենք օբյեկտների քարտեզավորման և տվյալների հավաքագրման բջջային հավելված։ Առաջիկայում այն կգործարկվի և կսկսվի այս ոլորտի թվայնացման քարտեզավորման աշխատանքները։ Երևանի քաղաքապետը նիստի ընթացքում անդրադարձել է նաև Նորագյուղի թաղամասի կառավարմանը և առանձնացրել 4 հիմնական խնդիր։ Առաջին և ամենապարզ խնդիրը դա հենց Նորագյուղի բնակիչների խնդիրն է, նրանց բնակարանային պայմանների խնդիրն է։ Երկրորդը, իհարկե, 200-ից ավել հեկտար անտառ պուրակի կառուցման խնդիրն է։ Երրորդը նոր քննարկված թեման է, այսինքն նոր կոյուղու ցանցը, կոլեկտորը, ամբողջական մինչև Երևանյան լիճ, և չորրորդը հենց բուն Երևանյան լճի առափնյա ամբողջ հատվածի և հենց լճի, այսպես ասած, բոլոր խնդիրների վերացման հարցն է, այսինքն 4 խնդիրների, եթե մենք Նորագյուղ թաղամասի կառուցման պրոցեսում ցանկալի է սկզբի փուլերում կարողանանք լուծել, ես կարծում եմ, որ դա մեծ հաջողություն կլինի։ Երևանի գլխավոր հատակագծի մշակումը արդեն ավարտված է, փաթեթը ամփոփելուց և կառավարության հաստատումից հետո այն նաև կթվայնացվի։ Զվարթ Ղազարյան, Հորիզոն։